Շնորհակալություն, կառավարության հարգելի անդամներ, հարգելի գործընկերներ։ Երեք մենք տեսանք, թե ինչպես միջադեպից անմիջապես հետո ադրբեջանական կողմը ստահոտ տեղեկություններ տարածեց այն մասին, որ հայկական կողմն օգտագործել է իրանական անօթաչու թռչող սարքեր, ինչի իհարկե մեր պաշտպանության նախարարության կողմից անմիջապես հերքվեց։ Սակայն չեք կարծում արդյոք, որ նման տեղեկություններ տարածելով Ադրբեջանը փորձում է տարածաշրջանում լարվածության աշխարհագրական մասշտաբները մեծացնել։ Հարցինքը պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Իհարկե ցանկացած ագրեսիայի մաս է կազմում նաև տեղեկատվական պատերազմները, և յուրաքանչյուր այդ պատերազմն ունի իր թիրախը, ինչն է այդ պատերազմի թիրախը, այդ ձեր նշած ապատեղեկատվության նպատակը։ Նպատակը ուղերձը հետևյալն է, որ տեսեք, այ Եվրամիություն, դուք Հայաստանի Հանրապետություն դիտորդներ եք ուղարկել, իսկ Հայաստանի Հանրապետությունը Ադրբեջանի դեմ օգտագործում է մի զինատեսակ, որի հետ կապված դուք բոլորդ ունեք պրոբլեմներ, ձեզ հայտնի տեղերում հնչել են հայտարարություններ, կիրառվել են պատժամիջոցներ և այլն։ Ես ուզում եմ մի ուրիշ դեպքի մասին հիշեցնել, երբ 2022 թվականի փետրվարին կամ մարտին նույն տեղեկատվական աղբյուրները պնդում են, թե Հայաստանի Su-30SM ինքնաթիռները ուղարկվել են Ուկրաինայի դեմ օգտագործելու համար, և դա նույնիսկ շատ հեղինակավոր լրատվամիջոցներ այդ դեզինֆորմացիան տպեցին։ Դա էլի եմ ասում, սադրանքի անբաժանելի մասն է, այլ բան, որ մենք պետք է տեղեկատվական պատերազմներին, տեղեկատվական հարձակումներին հակազդելու մեր գործիքակազմը, ինստիտուցիոնալ գործիքակազմը ուժեղացնենք, և էլի եմ ասում, որ դա պետք է անենք առանց մեր ժողովրդավարությունը վնասելու։ Որտեղ եթե այս երկրորդ հարցը այն երկրներում, ովքեր հարցերս երկրորդ հատվածը չունեն, իրանց մոտ դա կես ժամվա լուծելու խնդիր է։ Բայց քանի որ մենք այս հարցի երկրորդ հատվածը մեզ համար չափազանց կարևոր է, որ ընդ որում նաև մեզ համար ուղղակի զուտ սենտիմենտի հարց չի, դա նաև երկրի անվտանգության ապահովման հարց է, մենք պետք է իրար հետ, այդ թվում խորհրդանի գործընկերների հետ մտածենք, թե այդ խնդիրները ոնց լուծենք։ Օրինակ պաշտպանության նախարարությունը դրա հետ կապված ունի իր պատկերացումները, որը սկզբունքորեն ընդունելի է, և իմ խնդիրը, որ ես դնում եմ պաշտպանության նախարարության առաջ, հետևյալն է, որ մենք դա պետք է անենք առանց մեր ժողովրդավարությանը և մեր ժողովրդավարական իմիջը վնասելու։ Խնդրեմ, արձագանք։